Հարգելի պարոն վարչապետ, ուրախ եմ ձեզ ողջունել Հայաստանի մայրաքաղաքում։ Դուք առաջին վարչապետն եք Կանադայի, ով պաշտոնական այցով այցելում է Հայաստանի Հանրապետություն, և մենք գործ ունենք պատմական այցի։ Ես կարծում եմ դուք արդեն զգացեք, որ մեր երկրում ձեր երկրի նկատմամբ և անձամբ ձեր նկատմամբ շատ մեծ համակրանք և դրական վերաբերմունք կա, և հույս ունեմ, որ նաև այն հարաբերությունները, որ արդեն իսկ հասցրել են հաստատվել մեր միջև, կողքվեն, որ մեր երկրների միջև, առանց այն էլ շատ ջերմ հարաբերությունները նոր մակարդակի։ Կրկին անգամ ողջունում եմ ձեզ և ուրախ եմ ձեզ տեսնել։ I reiterate my warm welcome. I'm glad to receive you here. Thank you very much, Prime Minister, for your welcome. Պարոն վարչապետ, շատ շնորհակալ եմ ձեր ողջույնի համար։ Կարծում եմ, դու գիտեք, որ տարիներ առաջ արդեն պատիվ եմ ունեցել հայրիկիս հետ այցելել Հայաստան ամառային արձակուրդների շրջանում։ Նա այն ժամանակ արդեն վարչապետ չէր, այնպես որ ես Կանադայի պաշտոնական այցով Հայաստան այցելող առաջին վարչապետն եմ։ Բայց նույնիսկ այն ժամանակ արդեն զգացի հայերի և կանադացիների միջև բարեկամությունը, և առնվազն այն ընդունելությունը, որին արժանաց Հայաստանում այսօր և նախորդ օրերին հրաշալի է։ Այստեղ գտնվելը միայն պատիվ է, շնորհակալ եմ։ It's a real pleasure to be here. We have a surprise for you. Yes, նույնիսկ արդեն լավ չէր, կարող էի մոռանալ։ Եվս մեկ ապացույց իմ խոսքերի, որ դուք առանձնահատուկ դեր ունեք և Հայաստանի քաղաքացիներին կալման մեջ, և սա ձեր գրքի հայերեն թարգմանությունն է, ինչի ես հաճույքով հույս ունեմ հեղինակային իրավունքները պահպանվում։ I didn't know it was translated into Armenian. This is wonderful.